Վանաձորի Տավրոս թաղամասի տնակներից մեկի բնակչուհի Նաիրա Սարգսյանը նախորդ տամիս նամակեր գրել կառավարության ղեկավարին, վարչապետին դիմելով համակարգչի խնդրանքով, ինչի առկայությունը կնպաստի վերջինիս դստեր կրթությանը։ Տիկին Նաիրան այլ խնդրովել էր դիմել Կարեն Կարապետյանին, խնդրանքները չի մերժվել։ Ամանորին ընդհարած ցանկությունն իրականություն դարձավ մարզպետի օգնական Տիգրան Էվինյանը ընտանիք է բերում Արթուր Նալբանդյանի նվերը, համակարգիչը կծառայի իր նպատակին։ Պարոն վարչապետը մարզպետին հանձնարարել էր ուսումնասիրություն կատարել, հասկանալ ձեր ընտանիքի կարեկավորության աստիճանը։ Ու այսօր մենք եկել ենք այստեղ, պարոն մարզպետի կողմից ձեզ համար համակարգիչ ենք բերել։ Անչափ շնորհակալ ենք։ Ներսիսյան թաղամաս ևս նվեր հասավ և դարձյալ նամակ ուղված կառավարության ղեկավարին։ Այստեղ էլ մարզպետի կողմից հեռուստացույցն է տեղացնում բնակիչների խնդրանքով։ 2016-ի սեպտեմբերի 1-ը աքորեցի Միլենան լավ է հիշում, նա դպրոց առաջին անգամ ոտք դրեց մարզի ղեկավարի ուղեկցությամբ։ Ամիսներ անց արդեն տարաճանաչ աղջիկա նվերը մարզի ղեկավարի կողմից է հասնում աքորի, արդեն ամանորյա նվերի տեսքով։ Միլենան անկեղծանում է, որ ինքը հենց հեռախոսել խնդրել էր ձմեր պապիկից։ Նվերը կա և նոր տարին բարի զանգերով է սկսվում։ Առաջին զանգով էլ Միլենան ցանկանում է մարզի ղեկավարի հետ զրուցել։ Շնորհակալություն, նոր տարի շնորհավոր։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Վանաձոր, Աքորի։